Ռոբերտ Էլիբեկյան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ, ծնվել է Թբիլիսիում, Վրաստանի մշակույթի վաստակավոր գործիչ Վաղարշակ Էլիբեկյանի ընտանիքում։ Ռոբերտ Էլիբեկյանն այսօր վայելում է համաշխարհային հռչակ։ Նրա կտավները ցուցադրվում են աշխարհի բազմաթիվ թանգարաններում ու ցուցասրահներում, ինչպիսիք են Մոսկվայի Տրետյակովյան պատկերասրահը, Նյու Ջերսիի Զիմերլի թանգարանը, Վենետիկի Մխիթարյան միաբանության թանգարանը, Սպիտակ տան և Ելիսեյան պալատի պատկերասրահները։ Բարև ձեզ, Կանգար մշակութային նախագծի այս թողարկման հյուրն է Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանը։ Բարև ձեզ, պարոն Էլիբեկյան։ Բարև ձեզ, բարով տեսանք։ Ինչպես սկսվեց ձեր օրը։ Հրաշալի, ձեզ տեսա, արևը արվեստանոցում է, հրաշալի տրամադրություն ունեմ։ Պարոն Էլիբեկյան, մի անգամ ձեր հարցազրույցներից մեկում ասել եք, որ ձեզ համար Հայաստանում ամենալավ ոլորտը մշակույթի ոլորտն է։ Այսօր էլ եք այդպես կարծում։ Ընդհանրապես ամբողջ աշխարհում մշակույթը ինձ համար, ոչ թե միայն ինձ համար, ընդհանրապես մշակույթը ազատության շունչ կա մշակույթի մեջ։ Կաշկանդված ես, ազատ ես, ամենաբարձրագույն արժեքը դա ազատությունն է, և մարդու ազատությունը, և բնության, գիտեք ինչպես երկինքը այսօր արև է, վաղ անձրև է, փոթորիկ է, այդպես էլ մշակույթն է, ամեն ինչ ազդում է նկարիչի արվեստագետի վրա։ Դուք խոսեցիք ազատությունից, ուզում եմ իմանալ, այսօր ավելի ազատ եք, քան երբևէ։ Միշտ ազատ եմ եղել։ Ավելի ազատ եք նկարում։ Չէ, ավելի այդ բառը սխալ է, միշտ էլ ինձ մեջ ազատություն է եղել։ Եվ մասնագիտությունը այդպես է, գիտեք ազատությունը ինչ, միշտ փոխում ես տարբեր շրջանները, եթե նայեք իմ վաղ շրջանը լրիվ ուրիշ է, ինքդ քեզ պետք է դու հասկանաս և ազատ լինես, դու մեջիցդ պետք է ազատ լինես, ազատությունը օդում չի, հասկանում եք, մարդ որ ծնվում է, չէ, ինքը արդեն ազատ է, և եթե դու կարող ես ամբողջ կյանքը այդ ազատությունը փայփայես, աչքի լույսի պես պահես, կստացվի ամեն ինչ, և ընտանիքում, և արվեստում, և շրջապատում։ Պարոն Էլիբեկյան, կարծում եմ մեր հեռուստատիտողը կսպասի իմ այս հարցին։ Facebook-ում շատ ակտիվ կերպով հայտարարություն տարածվեց, որ շուտով Սալվադոր Դալի և Պիկասոյի նկարները բերվելու են Հայաստան և ցուցադրվելու են ազգային պատկերասրահում։ Կարծում եմ շատ լավ առիթ է թե նկարիչների համար, թե արվեստասերների համար այդ հանճարների գործերին ավելի մոտիկից ծանոթանալ։ Ինչ եք կարծում և ինչ եք մտածում նման օրինակ միջոցառումները, ինչու չեն ավելի արագ կազմակերպվում Հայաստանում, կամ ավելի հաճախ չեն կազմակերպվում Հայաստանում։ Գիտեք, շատ ուրախալի լուր է ստացա ձեզանից, հրաշալի է, երկուսն էլ տարբեր են, մեծ են շատ, մեծ ավանդ ունեն համաշխարհային արվեստի մեջ, և ոչ թե միայն արվեստի, ընդհանրապես որպես մարդ, իրենք որպես մարդ շատ հետաքրքիր էին, ազատ են, տեսեք, մենք սկսեցինք ազատությունից, և ես չէի սպասում այդ հարցին, երկուսն էլ ազատ էին, և Պաբլո Պիկասոն, և Դալին, Սալվադոր Դալին։ Ազատության ձեռագիր չէ նրանք տվեցին, թե նկարչության։ Գիտեք, ազատությունը չես կարող ձեռք բերես, իսկ դու պետք է ծնվես ազատ, ինչպես ասենք երեխան, որ մանուկ է, որ ծնվում է, ինքը արդեն ազատ է, միջավայրն ազդում, բարեկամները, ընկերները, բնությունը, փոթորիկը, անձրևը, ամպրոպը, դա ազատություն է, չէ, բանի մեջ, օդի մեջ ազատություն է։ Պարոն Էլիբեկյան, խոսեցիք շրջապատից, միջավայրից,
դուք ունեցել եք բախտ շատ հայտնի եւ հայկական արվեստում եւ հայկական մշակույթում մեծ արժեք ներկայացնող մարդկանց հետ ճփվել եւ այդպիսի շրջապատում գտնվել է, ինչ ազդեցություն է թողել ձեր նկարչական արվեստի վրա։ Իդեք այդ շփումները շատ կարևոր են իմ բախտավիճակը մեծ Մարտիրոս Սարյանի հետ հանդիպել Երվանդ Քոչարի եւ շատ-շատ մեծերի հետ։ Դա բնական է, գիտեք, բնական ընթացք է մարդու մեջ։ Եվ կասեմ, դա մեծ ուրախություն է հանդիպել իրենց։ Իրենք միջև այսօր, իրենք հիմա ողջ են։ Իրենք շարունակում են մեջս մնալ։ Բոլորս ամբողջ մարդը մահկանացու է, բայց արվեստի մեջ իրենք ապրում են։ Եթե այսօր ես տեսնում եմ Պիկասոյի կամ Երվանդ Քոչարի գործը եւ կամ Մարտիրոս Սարյանի, իրենց հոգին սավառնում է եւ թրթիրները մենք ստանում ենք այսօր, հասկանում եք։ Հաճախ եք հիշում նրանց։ Իրենք իմ մեջ են։ Պարոն Էլիբեկյան, հայաստանյան քաղաքական իրավիճակը շատ ակտիվ հիմա էտապում է, ինձ հետաքրքիր է քաղաքական փոփոխությունները, հեղափոխությունը, ինչպես անդրադարձավ ձեր վրա, ձեր մտքի վրա։ Գիտեք, համաշխարհային պատմությունը գիտի, անցել այդ բոլոր ճանապարհները դժվար օրեր միշտ եղել են եւ կլինեն։ Արվեստը միակ ոլորտն է, որ ինքը զուգահեռ է գնում կյանքի հետ, ինքը առանձին ոլորտ է, ամենաազատ ոլորտը դա կերպարվեստն է եւ ընդհանրապես արվեստը եւ մշակույթը։ Այսինքն ձեր խոսքից կարող եմ ենթադրել, որ քաղաքական փոփոխությունները, իրավիճակները ոչ մի կապ չունեն մշակույթի հետ։ Կապ ունեն, հավանական է կապ ունեն, մարդուց է կախված, բայց ինձ դա միշտ շրջանցել է, հասկանում եք, ես եղել եմ, ես սիրում եմ Հայաստանը, Երևանը, հայեմ եւ դա ամենամեծ ձեռքբերումն է եւ մանավանդ կերպարվեստը, մշակույթը Հայաստանում շատ ուժեղ է, անցնում ենք մենք կողքով։ Մի քիշխառն է քաղաքականությունը արվեստի հետ, մշակույթի հետ, իրենք զուգահեռ գնում են, իրար օգնում են։ Պարոն Էլիբեկյան, ի՞նչ է ձեզ համար մշակույթը։ Ոչ թե միայն ինձ համար, ընդհանրապես մարդկային ամենամեծ ձեռքբերումը, եթե կարելի այդպես ասել, դա մշակույթն է։ Ժայռապատկերերից սկսած մինչև մեր մանրանկարչությունը, ես միշտ ասում եմ եւ կրկնվում եմ, ամբողջ համաշխարհային մշակույթը իմ մեջ է, սա իմս, սա իմ սեփականությունն է։ Պարոն Էլիբեկյան, դուք ասացիք, որ չեք սիրում դասավանդել, բայց ինձ հետաքրքիր է եւ կարծում եմ մեր հեռուստադիտողին էլ է հետաքրքիր։ Դուք բաց եք շփման համար, կարող են նոր ստեղծագործող նկարիչները զանգել ձեզ, գալ ձեր արվեստանոց, շփվել ձեզ հետ, միգուցե ստեղծագործել ձեր կողքին։ Արվեստանոց չէ, բայց հիմա կենտրոն կա, ոչ ապահով ընտանիքների երեխաներ, աուտիզմով հիվանդ երեխաներ եւ ընդհանրապես երեխաները դե 8 տարեկանից մինչև 14 տարեկա ես դասավանդում եմ եւ չեք պատկերացնում ինչ հաճույք ենք ստանում մենք տարի 2-3 ամիս ամեն տարի մենք այնտեղ դասեր եք տալիս, ես օգնականներ ունեմ հրաշալի, Աննան Պետրոսյան։ Իսկ այդ դասերի ընթացքում կարող են երիտասարդ նկարիչները, օրինակ Գեղարվեստի ակադեմիայի ուսանողները։ Չէ, Գեղարվեստի չեն գալիս, գալիս են
այն մարդիկ անպայման չէ, այն երեխաները եւ երիտասարդները, որոնք ծգտում են, ծիղ ունեն նկարչության եւ հրաշալի է։ Եվ ես ինձ այդ շփվում եմ։ Ես դասեր եմ տալիս, այդպես ասած դաս, բայց որոշ բան, որ իրենցից եմ ես վերցնում, հասկանում, իրենք ազատ են շատ, հրաշալի կենտրոն է։ Պարոն Էլիբեկյան, կարող եք ասել մի երիտասարդ նկարչի անուն, ով ապրում է այս պահին Երևանում կամ Հայաստանում և կայացած նկարիչ է համարվում։ Շատ կան երիտասարդներ, չեմ կարող տարբերակել։ Չէ, ձեզ համար մի առանձնահատուկ ձեռագիր ունեցող նկարիչ։ Ես ասում եմ, եթե մի ոլորտ կա, որը մրցունակ է Հայաստանում, դա կերպարվեստն է։ Եվ շատ կան, շատ լավերը կան, շատ շնորհալի երիտասարդներ կան, հետո պատմությունը արդեն միշտ բացահայտել է, որ երիտասարդ կամ ձեր տարիքը ոչ մի նշանակություն չունի։ Դարապես արվեստագետները չեն ծերանում։ Պիկասոյի օրինակը և Մատիսի օրինակը և Սարյանի մեզ համար դա դասագիրք է, իրենք ամբողջ կյանքը նոր բարձունքներ են հաղթար է, հասկանում եք, դա է հետաքրքիրը։ Որ նկարչի ստեղծագործությունն է ձեզ համար եղել մոտիվացիայի աղբյուր։ Չկան այդպես, ես մեկ-մեկ ասում եմ, դա խոսք չի, ամբողջ համաշխարհային արվեստը, մանրանկարչությունը սկսած մինչև ժայռապատկերն է, դա իմ սեփականությունն է, մինչև այսօր, և Պիկասոն, և Սարյանը, և Երվանդ Քոչարը, դա ինչպես անձնական ինձ համար են իրենք ստեղծագործել, հասկանում եք, ինչպես ասենք, սիրահարվում ես դու որևէ մեկին, չէ, կնոջը, այդպես էլ արվեստագետները կարող միջև կյանքի վերջը իրենց զգացմունքները, իրենց գործերը գնահատի։ Պարոն Էլիբեկյան, կարող եմ ձեզ խնդրել, որպեսզի շրջենք արվեստանոցում և դուք մի քանի նկար մեզ ցույց տաք, պատմեք պատմության մասին։ Պարոն Էլիբեկյան, դուք որոշեցիք մեզ ցույց տալ տիկին Մարիի, ձեր տիկնոջ պորտրետը, որը նկարել եք, խնդրում եմ մի քիչ պատմեք, հա։ Այս պորտրետը տիկնոջս ես նկարել եմ 30 րոպեում, նոր մի հատ գլխակ էր արել ճերմակ գույնի, և տեսնում եք նկարի մեջ մոտ մի 40 րոպեում են նկարել, ասացի Մարի նստի մի հատ, ես դուք ես նկարել եմ, մի անգամից ստասիս, ոչ Աստծո Աստված ոգեշնչեց, և ընդհանրապես իր կերպարը գեղեցիկ կինա Մարին միշտ հետապնդելա, ես հատուկ չեմ արել, որ ուշադիր նայեք, ամենտեղ տիկնոջս ներկայությունը կա։ Կա, մեջը, ասկերը նայում ես այստեղ է հոքրը Մարին, նայելա Մարի։ Պարոն Էլիբեկյան, ես նկատում եմ, որ ձեր այս շրջանի գործերում գերիշխում է ավելի վառ գույները, բայց որ նայում եմ ձեր ստեղծագործություններին, կարծես է էտապ առ էտապ փոփոխություններ կային գույների առումով։ Այո, խնդիր ես դնում, ոչ թե հատուկ եմ ես անում, այդպես է, նայած տրամադրությամբ, եթե դու որևէ մի գաման գույնային քեզ հարազատ է,
պետք է միշտ փոխվես, միշտ ես փոխվում եմ, ես միշտ պաշարներ կամ մարդու մեջ, որ միջև վերջ, անվերջ դու պետք է կարողանաս բացահայտես քո մեջ, տարբերը, սա տարբերը, սա արագիս գործնա։ Որ նկարի մոտ կանգնենք, որից կուզեք խոսել։ Սա նույնպես տիկին Մարի… Այո, եղբայրը, սա հենց է ընդեկյալ։ Իսկ սա… Սա հենա եղբորս։ Ես ընդհանրապես սիրում եմ տարբեր նկարիչների գործերը ունենալ։ Պարոն Էլիբեկյան, հիմա եթե մարդիկ կուզեն գնել ձեր նկարներից, կարող են գնել, վաճառում եք։ Այո, եթե վաճառում եմ, այո, քանի որ դա աղբյուրը ապրելու, բայց դժվար է։ Շատ դժվար է տանում այդ ընթացքը։ Վաճառելու թե որ գործից… Վաճառելու գործը գնում է։ Չնայած վերջը արվեստագետը ում համար է, պատկերացնենք համերգասրահը լինի, դաշնակարը կամ երգիչը երգում է և ծափահարություններ է ստանում, չէ՞։ Իհարկե։ Նույնը թող ինքը իր գործը պիտի ապրի, թող ապրի, ուրիշի աչքերի առաջ կբացվի։ Իսկ թանկ արժեն ձեր գործերը։ Հարաբերական է դա։ Գները չգիտեմ։ Պարոն Էլիբեկյան, հարցազրույցի վերջում ուզում եմ ձեզ մի հարց տալ։ Ինչ խորհուրդ կտաք երիտասարդ նկարիչներին։ Ազատ եղեք, հեծախ եղեք և բացահայտեք ձեր մեջ ձեր պաշարները, դրանք անվերջ են։ Եվ հրաշալի մենք երիտասարդ նկարիչներն ենք։ Եվ ընդհանրապես արվեստի մեջ արվեստագետը չի ծերանում, ինքը միշտ երիտասարդ է։ Շնորհակալ եմ պարոն Էլիբեկյան հետաքրքիր զրույցի և լավ էներգիայի համար։ Լավ մնացեք։